Didn't I think you saw this was Vijay Gupta, like me? Բայց չեք կմնելու առիթը չկա, ինչ որ ինքը խախտել է Բագրատ Սրբազան։ Դե օրինակ 3000 ճանապարհ է փակել։ Ճանապարհ բոլորը փակում են։ Դե ինձ էլ հիմա Սրբազանը ճանապարհ է։ Դե Սրբազանը, այո, որոշակի բարոյական անձերն ու մխելություն ունի։ Այդ էլ որ անցնեն այդ սահմանները, որ անցնեն արդեն գիտեն, որ ավելի վատ կլինի իրենց համար։ Սրբազան, բայց եկեղեցում մինչ այսօր եղել է նման դեպք, ընթացակարգ, որ սառեցվի, այնուհետև վերադարձի, թե պիտի անպայման փիլոնաթող լինի։ Դուք չեք հիշի, երիտասարդ եք, ձեր Հուսիկի Պարագան, ով մտավ ՀՀՇ, դարձավ երկուսակցության նույնիսկ ղեկավարը, եւ իր ծառայությունը սառեցվեց, եւ մնաց այդպես սառեցված է մինչեւ վերջ, եւ երբ որ ինքը մահացավ, ինքը թաղվեց իբրև քահանա։ Բայց ինքը ուղղակի չվերադարձավ դրանից հետո քահանայական ասպարեզ, բայց ինքը մնաց քահանա։ Դուք ասացիք այդքան էլ ոգևորված չեք, որ իրեն զոհաբերում է Բագրատ Սրբազանը, դուք ձեր մտահոգություններին իրեն ասել եք, ինքը ինչ ի պատասխան ինչ է ասել ձեզ։ Ասել ենք, ինքն էլ ասել է, որ ինքը դա ամեն ինչից տեղյակ է։ Սրբազան եկեղեցականների այդ ժողովին, եկեղեցականների ժողովին վեհապարի հետ այդ հանդիպմանը իշխանական ԶԼՄ-ները գրեցին, որ շատ քիչ թվով եպիսկոպոսներ են աջակցել Բագրատ Սրբազանին, այդպես է եղել իրա։ Ես էլ չեմ աջակցում, ձեզ չասի, որ ես էլ եմ դեմ, որ ինքը դնի իրեն զուգասեղանին։ Բայց դեմի առաջնորդ ինձ է հստակ ասած, որ ինքը Բագրատ Սրբազանի այս Սրբազան, բայց ազգային ժողովի ամբիոնից ինչ ասես, ասեցի եկեղեցու հասցեին, այդ թվում, որ 7-րդ դարի եկեղեցի թեմերից մեկը սեփականաշնորել է, կոկակոլա են ծախում, մոմավաճառություն, բիզնես։ Ապացույց։ Չէ, ապացույց։ Ասելով չի։ Ապացույց։ Անուն, ազգանուն, հայրանուն։